Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի կառավարություն, հարց ուղում եմ ձեզ, պարոն վարչապետ. Վերջին շրջանում մենք շատ ենք խոսում լեգիտիմությունից. Այս տերմինը ինքը որպես այդպեսի երբեմն շփոթմունք առաջացնում այդ իրավականի հետ, բայց ինքը ավելի շատ այսպես սոցիալ հոգեբանական ընկալումն է. Ես ուզում եմ այս լեգիտիմության կոնտեքստում արտաքին հատկապես քաղաքականության մասով խոսել. Դուք կարծում եմ նաև այդպես ինձանից ավելի շատ ինֆորմացիա եք վստահաբար տիրապետում, շատ ժամանակ ինձանից ավելի շատ եք հանրության հետ շփվում. Ձեր կարծիքով արտաքին քաղաքականության միայն այս մասով, ներքին չէ, արտաքին քաղաքականության մասով, հանրության ընկալումների, պահանջմունքների, ակնկալիքների և մեր գործողությունների միջև տեսնում եք դուք լեգիտիմության դեֆիցիտ? Շնորհակալ եմ, պարոն Գաբրելյան, հարցի համար։ Դուք ճիշտ եք, որ հարցը լեգիտիմություն հասկացությունը ընդհանրապես կարևոր հասկացություն է, և ես էլ չեմ զլանում, այս վերջերս օրինակ հանձնարարել էի, որ լեգիտիմություն տերմինի հետ կապված տեղեկանք տան, և չեմ ամաչում ասել դրա մասին, որովհետև կարծում եմ, որ այն բառերը, որ մենք ամեն անթատ օգտագործում ենք, պետք է վերադառնանք ստուգելու, ճիշտ ենք հասկանում դրա իմաստը, թե չէ։ Եվ այո, այդտեղ այդ բառի մեջ զուտ հենց օրինական կամ իրավականից միջև սոցիալ-հոգեբանական շերտեր կա, և ընդհանրապես կարծում եմ լեգիտիմության մեջ կարևոր է նաև այն, ինչպես են ընկալում ուրիշները կամ քեզնից դուրս շատերը քո ասած, որովհետև սա շատ կարևոր հարցադրում է։ Հիմա մտքիս ինչ եկավ, մտքիս եկավ 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխությունը, և դրանից առաջ հեղափոխության բազմաթիվ փորձերը։ Տարբերությունը որն է, տարբերությունը արտաքին միջավայրի ընկալումն է ասվածին և իրավիճակին, և դա լեգիտիմության շատ կարևոր բաղադրիչ է։ Եվ ես նաև վերջին շրջանում ինչ եմ առաջարկում, առաջարկում եմ, որ մենք նաև լեգիտիմությունը դիտարկենք որպես անվտանգության ապահովման գործիք, որովհետև մենք այսօր ինչ հարց ենք քննարկում անընդհատ, և ցավոք սրտի վերջին, ընդհանրապես մեր անկախությունից ի վեր քննարկում ենք մի հարց, այսինքն հարցերից մեկը քննարկվող, թե մեր երկրի երկարաժամկետ անվտանգությունը ինչպես ապահովենք։ Ես օրինակ շատ մտածումների արդյունքում եկել եմ այն եզրակացության, որ լեգիտիմությունը այս առումով շատ կարևոր է, և ընդ որում դա մեր ներքին օրակարգը պիտի լինի, մեր դիրքորոշումների այս տեսակետից ներքին լեգիտիմության խնդիր էլ կա, որը շատ կարևոր է, և այս տեսակետից կարծում եմ, որ մենք պետք է լայն խոսակցություն ունենանք մեր հանրության հետ, և ելի եմ ասում, այդ խոսակցությունը պիտի լինի ուղիղ, այդ խոսակցությունը պիտի լինի շիտակ, այդ խոսակցության աղբյուրը պետք է լինի սերը Հայաստանի Հանրապետության և նրա բոլոր քաղաքացիների նկատմամբ, որովհետև հարցը վերաբերվում է բոլորին։ Եվ տեսեք, դուք ասում եք, որ ես շատ տեղեկատվության եմ տիրապետում, իրականում դուք էլ եք շատ տեղեկատվության տիրապետում, որովհետև մենք այդ տեղեկատվությունները անընդհատ քննարկում ենք և վերլուծում ենք, բայց շատ կարևոր է, որ այդ վերլուծությանը հասանելիություն ունենան նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որպես նրանք հասկանան, թե ինչի մասին է խոսքը, որ արձագանքեք, հիմա ես էլ կավելացնեմ։ Համեցեք, պարոն Գաբրելյան, արձագանք։ Շատ լավ, ձեր թույլտվությամբ արձագանքս մի քիչ այդ կերպ շարունակեմ, բայց դուք կարող եք նաև շարունակել։ Տեսեք, նույն այդ արտաքին քաղաքականության մասով, օրինակ տարիներ առաջ, մոտ 10 տարի առաջ, երբ որոշում կայացվեց արտաքին քաղաքականության մասով, ինքը իրավական էր, այսինքն որևէ բան չխախտվեց, հա, եկավ, քննարկվեց, անցավ ընթացակարգերը, բայց հանրության մոտ այդ լեգիտիմ չէր, որտեվ առնվազն չէր արտացոլում իրանց կամ առնվազն մեծամասնության, այսպես ասած, ակնկալիքները կամ ցանկությունը։ Հիմա հարցս դա էր, արդյոք այն քաղաքականությունը արտաքին, որ մենք այսօր վարում ենք, դա հանրության համար լեգիտիմ է ասցես, իրանց ցանկությունների և ակնկալիքների, այսպես ասած, ամբողջական արտահայտումն է, թե ոչ։
Te գիտեք, ես կարծում եմ, որ հարցը երկակի է, որովհետև այդտեղ կա նաև առաջնորդության հարց. Խնդիրը հետևյալն է, թե այն քաղաքականությունը որևէ ոլորտում սկսած հարկայինից ավարտված շարունակած կրթականով, որովհետև այսօր բոլոր ոլորտների վերաբերյալ հարցեր կային, ինչքանով է համապատասխանում այն կարիքներին, որը այսօր կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ կարիքներին, որը ունի Հայաստանի Հանրապետությունը իր առջեւ։ Եվ լեգիտիմության հարցը շատ լուրջ հարց է, եւ այնտեղ, որտեղ կա լեգիտիմության առնվազն հաստատման խնդիր, կառավարությունը եւ խորհրդանական եւ քաղաքական մեծամասնությունը ինչ պետք է անի, պետք է գնա ժողովրդին բացատրի ինչ անում եւ ինչու։ Ժողովրդը դա կընդունի, այդ մեծամասնությունը կշարունակի մնալ մեծամասնություն։ Ժողովրդը դա չի ընդունի, այդ մեծամասնությունը չի շարունակի մնալ մեծամասնություն, եւ սա ժողովրդավարության իմաստը։ Որովհետեւ տեսեք, դա լա շատ բանալում, չէ՞։ Չնայած ես դրան բազմիցս անդրադարձել եմ, բայց ելի եմ ուզում անդրադառնամ, որովհետեւ ասում են, որ օրինակ այսինչ իրավիճակում դուք ասել եք այսինչ բանը, կամ օրինակ հետեւյալ հայեցակարգն եք բանարել, հետեւյալ հայեցակարգն եք առաջադրել, այո, այդտեղ կա ռազմավարական շերտը, մարտավարական շերտը եւ կարճաժամկետ շերտը։ Իսկ երբ որ այդ ժամանակ այդ տեսլականը առաջադրվել էր, քանի մարդ կար երկրագնդի վրա, որ օրինակ կանխատեսում էր, մեր դեպքը չեմ ասում, որ օրինակ կանխատեսում էր, որ 2022 թվականի փետրվարին տեղի կունենա մի իրադարձություն, որը շրջադարձային նշանակություն կունենա ընդհանրապես միջազգային հարաբերությունների ամբողջ համակարգի մասին, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Այսինքն նաեւ լեգիտիմությունը ենթադրում է կամ ուղիղ փոխկապակցված է քաղաքական առաջնորդության հետ, եւ այնտեղ, որտեղ կա քաղաքական առաջնորդություն, այնտեղ կա լեգիտիմություն, այնտեղ, որտեղ կա լեգիտիմություն, այնտեղ պետք է լինի քաղաքական առաջնորդություն։ Շնորհակալ եմ։